Ղրիմի հարցում Ռուսաստանին սատարելով Հայաստանը իրավիճակ փոխեց։ Այսուհանդերձ Ռուսաստան արևմուտք կշերքի նժարները Ղարաբաղի հարցում դեռ հավասար են։ Խոշոր դերակատարները փորձում են Արցախը դուրս պահել աշխարհաքաղաքական մրցակցությունից, ասում է Հրանտ Մելիք Շահնազարյանը։ Զարգացումների տրամաբանությունը կարող է փոխվել եւ վերջին հաշվով Արցախը որպես Հարավային Կովկասի անվտանգության հիմնական գործոն շատ գայթակղիչ լինել հայ երկու կողմերից մեկի համար։ Երեկ Մոսկվայում Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները հանդիպեցին, Բաքվում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն ու Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Քաղաքագետն ընդգծում է, Թուրքիան Ղարաբաղի հարցում միջնորդական հավակնությունների քողը փոխարինել է Ադրբեջանին բացահայտ սատարող հայտարարություններով։ Էներգետիկ խնդիրները լուծելու համար պատրաստ է անգամ կոնֆլիկտայնացնել տարածաշրջանը։ Լավ հասկանալով, որ ուկրաինական ճգնաժամից հետո Եվրոպային պետք են գալու նոր ուղիներ, հա, գազի եւ նավթի արտահամար, եւ Թուրքիան փաստացի փորձում է դառնալ Ուկրաինային փոխարինող մի երկիր։ Սև ծովի շրջանում ունեցած կորուստները Թուրքիան փորձում է լրացնել Հարավային Կովկասում կամ Մերձավոր Արևելքում ձեռքբերումներով, ասում է քաղաքագետը։ Գնահատի իհարկե երկուսը միասին։ Աննա Բալյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։